Հայաստանի Եվրամիության հետ հարաբերությունները զարգացնում է։ Շատ լավ։ Դե Եվրոպական միության հետ մեր ամեն դեպքում առաջընթաց կայլա։ Մենք ինչքան կարող մնանք հետամնաց Ասիայում, մանավանդ Ռուսաստանի փտած նեխած իմպերիայի բան։ Մենք Եվրոմիություն զարգանանք, գնանք առաջ, բարգավաճենք, նորմալ երկիր դառնանք։ Երիկա էլի հինը չի կարելի միշտ հնով հիշել կամ ասել լավ է։ Պետք է ստեղծել նորը և գնալ առաջ։ Երեկ, քանի որ Եվրոպական միությունը որոշել է 10 միլիոն տրամադրել մեր բանակի զարգացման համար, Ռուսաստանի նախագահի խոսնակը Հայաստանին մեղադրում է, որ Ուկրաինայի ճանապարհով է գնում։ Կներեք, էլ այդ խոսնակը, այդ բառը չեմ ուզում ասեմ, ինքն է, բայց 10 միլիոն մեր ՊՆ նախարարությանը տալը պետք է վաղուց տային։ Մենք պետք է լավ զինվենք, ես 3 պատերազմի վետերան եմ և ասեմ ձեզ, մենք պետք է հզոր բանակ, լավ զինված։ Ռուսաստանի հետ դա հնարավոր չի։ Ռուսաստանը մեռավ մեզ խաբելով, ցեցավը տանեմ։ Այդքան ինչքան հին զենք կար, ինչքան գործածությունից դուրս, ես կռվել եմ, գիտեմ, այդ ի՞նչ զենքեր էր, որ մեզ տվել էին, որ կռվենք, դուրս գրած զենքեր, բան։ Մենք պետք է առնենք ժամանակակից զենքեր, լավ զինվորներ ունենք, խելքած, բանիմաց։ Հիմա նախ գիտության ռազմական էլ է անցել գիտական, հետո կարաս մի հատ կնոպկով եկա արս լուծես, բայց էլի պետք է բանակը նորմալ զինվի։ Ով ես չեմ կարող ասեմ, թե ոնց եմ վերաբերվում Ռուսաստանի հետ, որ լրիվ անտարբեր եմ դրանց, որովհետև ոչ լավ բան չտեսանք իրանցից, Եվրոպան էլ ինչ մանամ, ինչ կլնիլը, չեմ կարող ասեմ կոնկրետ ոչ մի բան։ Ռուսաստանից Հայաստանին մեղադրում են, ասում են Ուկրաինայի ճանապարհով է գնում։ Չէ, դե մենք դրան ճանապարհով չեն գնում, Աստված չանի, բայց դե որ ռուսը մեզ ծախեց, այ դա է շատ դժվարը։ Կարելի ասել դրականորեն։ Ինչ կտա դա Հայաստանի։ Երևի թե զարգացում, ավելի ասենք հնարավորությունները ավելի կընդլայնվի։ Բնականաբար այդ ինչ որ ասում եմ, հաշվի առնելով մեր շահերը անպայման, եթե շահ չկա, այդ ասենք իմ ցանկությունն էր, բայց այդ պետք է անալիզ անել, բան արել, տվյալ դեպքում, եթե մենք ունենք շահ, առաջերտին անվտանգային խնդիրներ ունենք, որովհետև այսօր մեր մոտ… Քանի որ Եվրոպական միությունը 10 միլիոն եվրո է տվել պաշտպանության նախարարությանը, Ռուսաստանը մեղադրում է Հայաստանին… Գիտեք ինչը, ինձ թվում է պետք է պահպանել պարիտետ, պարիտետ այսինքն բալանսավորել և Ռուսաստանի հետ և Եվրոմիության հետ։ Իմ կարծիքը դա է, մենք երբևէ Ռուսաստանից չենք կարող, ուրեմն ոնց ասեմ, ձերբազատվել, մի քիչ կոշտ կհնչի, հեռանալ, առանձնանալ, որովհետև մենք արդեն 300 և ավելի տարիներ կապված ենք։ Շատ լավ եմ վերաբերվում, շատ լավ։ Ինչ կտա դա Հայաստանին։ Հայաստանին ամեն ինչ էլ կտա։ Հիմա մեր Հայաստանը Եվրոպա չի, ինչի մենք Եվրոպական պետություն չենք։ Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Դե Ռուսաստանի հետ անպայման, ինքը մեծ գասուդարստվ է, պետք է անպայման մեր հարաբերությունները լավ լինի։ Մենք տեսեք, Եվրոպական միությունը օրինակ գումար է տրամադրել Հայաստանի բանակի զարգացման համար, բայց Ռուսաստանը դա թշնամական է։ Դե թշնամական, երեխեք ջան, դա մեր պոլիտիկան է, որ մեր պոլիտիկները չեն կարողանում աշխատեն նորմալ։ Այ եթե նորմալ աշխատեն, լավ կլինի, բայց բոլոր դեպքերում ես համարում եմ, որ պետք է Եվրոպա, անպայման Եվրոպա։ Իսկ անդամակցությանը կողմ եք, Եվրոմիության անդամ դառնալու։ Ահա, կողմ եմ։ Շատ լավ։ Ինչու։ Որովհետև զարգանում է մեր երկիրը։ Դրական։ Բայց օրինակ Ռուսաստանից ասում են, որ Հայաստանը Ուկրաինայի ճանապարհով է գնում։ Չեմ կարծում, որ Ուկրաինայի ճանապարհով է գնում։
Հայաստանը դեռ Հայաստանի ճանապարհը ուրիշ երկ չունի։ Նորմալ։ Ինչի պետք է վատ վերաբերվեմ որևէ երկրին լավ վերաբերվելու կամ կապեր հաստատելու։ Ես հակառակն եմ վերաբերվում, եթե ինչ-որ մեկին ավելի վատ են վերաբերվում։ Չեմ վերաբերվել, այդ է նորմալ երևույթը։ Շատ լավ։ Ինչ կտա դա մեզ։ Ամեն ինչ է կտա։ Ժողովուրդը ավելի շփում կունենա, ավելի նորմալ եմ համարում։ Լավ։ Ինչու՞։ Դե մենք արդեն Ռուսաստանի դիրքորոշումը հասկացանք, հիմա երևի Եվրոպան ավելի լավ կլինի։ Այդ Ռուսաստանն ասում է, որ Հայաստանը գնում է Ուկրաինայի ճանապարհ։ Դե դեպքում թող իրենք մտածեն, մենք այսպես ենք մտածում, հասկանում։ Վերևներն է ոնց կմտածեն։ Նորմալ, կարծեմ բոլորի հետ պետք է լավ լինի հարաբերությունները։ Ինչ կտա դա Հայաստանին։ Չեմ կարող ասել։ Մենք վիզայի ազատականացման գործընթաց է։ Մեծ բան է։ Մեծ բան է, մարդիկ։ Անհրաժեշտ է։ Իհարկե։ Հարաբերությունը պետք է ճիշտ պահել բոլորի հետ։ Բայց Ռուսաստանից Հայաստանին մեղադրում են, ասում են գնում է Ուկրաինայի ճանապարհով։ Նորմալ է, որ Ռուսաստանը այդպես պետք է ասի։ Վիզայի համար դրական են վերաբերվում, որպես ազատականացում լինի։ Իսկ ասենք ինչ մնում այդ Եվրոմիացումը եւ այլն, ինչ իմանամ, եթե իմ համար լավ կլինի, ոչ թե մենակ ինձ համար, ժողովրդի համար լավ կլինի, ու լավ լինի, ինչ ասեմ։ Իսկ մեր բանակի բարեփոխումները։ Հա, հիմա ասենք նկատում եմ, որ ինչ-որ բարեփոխումներ կա եւ այլը եւ այլն, ասենք գոհ եմ այդ ամեն ինչից, էլի դժգոհ չեմ, որ համեմատում եմ անցյալի հետ, հիմա պետք է որ լավ լինի, հուսն ունեմ, հուսանք որ լավ կլինի։ Ձեզ Հայաստանը պետք է եվրոպական ուղով գնա, թե օրինակ մնա ռուսական ուղեծրում։ Ըստ ինձ պետք է ասեն գնա եվրոպական ուղով, ըստ ինձ, չգիտեմ, սխալ եմ թե ճիշտ եմ, ըստ ինձ պետք է եվրոպական ուղով գնա։ Համաձայն եմ, Եվրոպայի ինտեգրվել Եվրոպայում։